Բազմիցս ասել եմ, Փաշինյանը կարիք չունի ընտրվելու, նա ընտրված մարդ էր։ Փաշինյանը կարիք ունի նոր ղեկավարության, այսինքն ղեկավարությունը որ գնում, ա տարբեր կառույցներ, ասենք պետք է փոխվեն, երբ նոր ա գալի, ասենք նոր կազմ, օրենքներ կա, որ այդ մի քանի ընթերցումն են անում, նոր ղեկավարությունը հաստատում ա ուժի մեջ ա մտնում։ Դրա համար պետք ա ու սահմանադրական օրենքը փոխելու համար պետք ա Իսկ սահմանադրական օրենքը մենք ասում ենք փոխվի, փոխվում ա, որոշ բաներ կա։ Տեսեք, նորից այստեղ էլ չեմ ուզում շատ բաներ ցած եթերով ասել, բայց այս մասով արդեն ասել եմ, երբ որ Փաշինյանը հիմա ինչ որ ուժեր ունի որպես վարչապետ, եթե այդ ուժերը շատանում են, նրա ուժը շատանում ա, հասկանում եք։ Օրինակը բերել եմ, եթե նա ինչ որ բան հրաման տալիս Արմեն Սարգսյանին, չի ստորագրում կամ ուղարկում ա Սահմանադրական դատարան, նրանք էլ մի տարի պահում են, ու այդ օրենքը չի լինում, ասենք մնում ա սառնանում, դա արդեն չի լինելու, ստորագրելու ա ու հաջորդ օրը արդեն ուժի մեջ, հասկանում եք։ Ուժային կառույցներում նույնը, ռազմական կառույցներում նույնը, շատ բաներ փոխվելու ա, այս ընտրությունները ահռելի մի հատ կարևորություն ունեն, այն թավիշից, եթե ոչ ավելի կարևոր ա, կարևոր։ Հիմա Իրանի մասին ինչ կասես, ուզում են Հայաստանով ճանապարհ անել։ Անա ջան, այս մասով խոսացել են Հնդկաստանից, հիմնականում Հնդկաստանն ա դա ուզում անի, Հնդկաստանը մեր բարեկամն ա և Հնդկաստանի ապագան էկոնոմիկայի առումով նրանք տեսնում են Սև ծովի հետ կապի միջոցով, իսկ դա արվում ա ասենք այդ Հնդկաստանը բարձրանում ա վերև, Պարսկաստան, Պարսկաստանից Հայաստան, Սյունիք և բարձրանում ա վերև Վրաստան, բան ու Սև ծով։ Իսկ հենց այդ պատճառով ես ձեզ բազմիցս ասել եմ, ամենամեծ պատճառներից հիմա մեկը դա է, բայց շատ պատճառներ կա, Սյունիքը Երևանից կարևոր ա, հասկանալա պետք դա, աշխարհագրական քարտեզին որ նայում ես, ու էկոնոմիաները երկրների, այդ գազերը, բաները, հասկանում ես, որ Սյունիքի նման կարևոր տեղ, եզակի տեղեր են աշխարհի վրա, ունդեղ այնքան կարևորություն կա, ու այնքան երկրներ են ուզում տիրանան այդ մասին, որ մենք ուղղակի հասկանում եք, մենք ուզենանք, սենց ասեմ, մենք ուզենանք բոլորովս հավաքվենք, ասենք Սյունիքը նվիրում ենք Ադրբեջանին կամ Թուրքիային, մեզ դա թույլ չեն տա ուրիշ երկրները, հզոր երկրները, Պարսկաստան, Հնդկաստան։ Պարսկաստանի դիրքորոշումը դա արդեն հստակ է, ոնց որ հնդիկները ասացին, ասացին մենք չենք թույլատրի։ Պարսիկը ասաց, եթե իմանանք, որ ադրբեջանցին կամ թուրքը կամ թեկուզ ռուսը մտնելու են, մենք կմտնենք առաջինը։ Հայտարարեց, ասաց, հայեր, դուք չեք պաշտպանում, մենք կմտնենք, կվերցնենք այդ հողը։ Ու պատմական ձեզ ասեմ, պատմական ասեմ, Պարսկաստանը համարում ա Զանգեզուրը և Ջեբրայել Մեբրայել, այդ Շիրվանը, իրենց պապեկան, այդ պատմական հողերը, նրանք այդպես են համարում, հասկանում եք։ Եթե մի սխալվեք, եթե Պարսկաստանը այն պոզիցիայում լիներ, ուժեղ երկիր լիներ, պրոբլեմ չունենար Ամերիկայի հետ, ու Ռուսաստանը մի քիչ թուլացած լիներ, մենք չենք պայքարելու Ադրբեջանին, պայքարելու ենք Պարսկաստանին, որովհետև նա էր ուզելու մեզնից խլեր, հասկանում եք։ Ուղղակի աշխարհագրական այդ քաղաքական, քաղաքագիտական հիմա քարտեզը այնպես ա, որ Պարսիկը մեր բարեկամն ա, մեր ընկերն ա, Հնդիկը մեր ընկերն ա, Չինացին նույնիսկ ասենց ասեմ, ավելի շատ մեզ ընկերը, քան Թուրքիին, որտեղ Թուրքիի հետ թշնամի են, իսկ մեր թշնամու թշնամին մեր ընկերն ա։ Պատմականների միջալուց ասել եմ ձեզ, Վարդան Մամիկոնյանի հորական կողմը չինական թագավորականներից են եղել, հասկանում եք։ Շատերը կան, մեր հայոց պատմությունը լավ չեն ընկալում, ժորժան, որովհետև չի ասվել, չենք խոսացել, բան, ասենք կարևորագույն մարդիկ մեր պատմության մեջ, խառնորդներ են եղել, նույնիսկ 100% ուրիշ ազգից են եղել, որ հայերը չգիտեն, այ Գրիգոր Լուսավորիչ, քրիստոնեության, բան, հայ ազգի, մեր քրիստոնեության սկիզբը, ազգությամբ պարսիկ, ոչ թե կիսով 100%, իհարկե բարեկամական հարաբերություն, տրթատի հորող պորտաղաներ են եղել, բան ասենք, հարեկ, հասկանում եք,
Ես սա եմ մի անգամ ձեզ ասել, պարսիկների մեջ, հենց մի հատ պարսիկ ինձ ասեց, ասեց աշխարհի ամենամաքուր պարսիկը, որ գենետիկայով մաքուր, դա հայն է։ Հայ եւ պարսիկները այդ արիական ցեղերը, բանը մի ցեղ են եղել, մի խումբ են եղել, մի ազգ են եղել, դա հազարավոր տարիներ առաջ միասին են եղել, նույնիսկ մեր կրոնը նույնն է, ձրադաշտական կրոնը պարսիկները եւ հայերը ունեցել են։ Երբ Հիսուսը ծնվում է, նրա մոտ գալիս են մոգեր։ Իմիջայլոց 3 մոգեր չեն գալիս, այնտեղ գրված չի 3, ուղղակի 3 հատ նվեր են բերում, դրա հիմա վրա ասում են 3 մոգեր, բայց մոգեր են գալի։ Ու այդ մոգերը գալիս են Պարսկաստանի Հայաստանի տարածներից։ Իսկ եթե մենք այն հին ազգերի պատմությունները կարդում ենք, ասենք տարբեր ազգերի, այդ 2000 տարի առաջ մոտավորապես այդ շրջանի 3-ից այդ նվերները բերողներից, կարող շատ են մոգեր եղել, բայց նվերները բերողներից մեկը եղել է հայ ազգությամբ։ Հասկանում եք, պատմության մեջ տարբեր դրվագներ կա, մենք ուղղակի պետք է իմանանք, բայց պատմությունով չպետք է շարժվենք։ Եթե Գրիգոր Լուսավորիչը եղել է Պարսիկ, չի նշանակում Պարսիկը իմ ընկերն է։ Պարսիկը մեր ընկերն է, որովհետև նրան իրան ընկերական է իրան պահում։ Եթե նա մեր հանդեպ պահի թշնամաբար կլինի մեր թշնամին, կապ չունի, որ Գրիգոր Լուսավորիչը եղել է Պարսիկ։ Հասկանում եք, մենք պատմությունը պետք է օգտագործենք, որ մեր հարաբերությունները լավացնենք։ Այդ տեսեք Չինաստանի առումով, եթե չգիտեք, սա էլ ասեմ, Չինաստանում մինչ օրս զարգացած բարձր աստիճաններում գտնվող մարդկանց ընտանիքները, էլիտա, ասենց ասեմ, նրանք սովորում են հայերեն, պապեկան նրանց մոտ եկած բանն է։ Երբ հայերեն ես խոսում, ուղեղի աշխատանքն էլ է փոխվում։ Իսկապես այդպես հին լեզուները Ժորջան Հոլանդում էլ ատեց, ասենք զարգացած այդ ընտանիքները բարձր բաներով լատիներեն են սովորում, բայց լատիներեն հիմա դու սովորես ինչ անես, ոչ միտեղ պետք չի, դա ուղղակի ուղեղի զարգացում է։ Հին հուներեն, լատիներեն, հայերեն, չինացիների մոտ, հասկանում եք, մեր կապը շատ ուժեղ է այդ հին ազգերի հետ, մենք հին ազգ ենք, թեկուզ եղել ենք հույների հետ, տեսեք, մենք եղել ենք թշնամիներ, լիքը պատերազմ ենք անել, բայց նայել հին ազգ, մենք էլ ենք հիմնած, երկար պատմություն ունենք միասին, թե կուս թշնամաբար։ Ու ամենակարևորը, մենք ունենք նույն թշնամին, իսկ իմ թշնամին իմ ընկերն է, այդ հանգամանքը մեզ ավելի շատ է մոտեցնում։ Բայց մենք, Ժորժ ջան, նորից եմ ասում, պատմությունով չպետք է ապրենք, մենք պետք է ապրենք ներկայով ու տեսնենք, ով բարեկամական է մեր դիմաց, դե շահով է, շահ կա, բարեկամը, հասկանալի է, բայց եթե բարեկամը կա, բարեկամը, եթե թշնամաբար, ուրեմն թշնամի է, վերջ։ Սա էլ Պարսկաստանի առումով ուղղակի մի քիչ ընդարձակվեցի, ներկներեք, եթե երկար խոսացի։